Երեք Ռուսաստանի արտգործնախարության պաշտոնական ներկայացուցիչը լրագրողներին պատմեց Հայաստանը և Ռասիայում անվտանգության ապահովման սկզբունքների մասին հայտարության նախագծի փորձագիտական հաստատմանը մասնակցել է, առաջարկություններ արել, նրանցից շատերը հաշվի են առնվել, սակայն վերջնական փաստաթուղթը չի ստորագրվել։ Այդքանը Մարիա Զախարովան նախընտրեց լռել պատճառների մասին։ А вот почему он так сделал, мне кажется... Թե ինչու Հայաստանի արտգործնախարարը փաստաթուղթը չստորագրեց, ԱՊՀ երկրների նախարարների խորհրդում, ավելի լավ է ինքն այդ հարցին պատասխանի, իսկ իմ անձնական կարծիքը թող մնա ինձ։ Արտգործնախարությունից հայտնում են, Հայաստանը չի միացել Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների և միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների կիրառման անթույլատրելիության վերաբերյալ հայտարարություններին, այլ մանրամասներ չկան։ Ինչու այնուամենայնիվ, քաղաքագետը կարծում է, սա դիվանագիտական ժեստ է, հին ընկալումները փոխելու ձգտում։ Նախկինում մենք գրեթե ամենուրեք, գրեթե բոլոր միջազգային հարթակներում մենք սինխրոն եւ միաձայն քվեարկենք Ռուսաստանի շահերից բխող հայտարարությունների բանաձևերի օգտին։ Ամբողջ քաղաքակիրթ աշխարհը համալրից ավել հարուստ մոտ երկիր Կոսովի անկախության օգտին էր քվեարկում, ճանաչում են Կոսովի անկախությունը, բայց Հայաստանը չէր քվեարկում Կոսովի անկախության օգտին, որովհետեւ դա Ռուսաստանի շահերից չէր բխում։ ԱՊՀ անդամ երկրների արտգործնախարարները հոկտեմբերի 7-ին համատեղ հայտարարությամբ դատապարտել են միակողմանի պատժամիջոցները հորդորել զերծ մնալ նման քայլերից։ Համատեղ հայտարարությունն ընդունվել է Մոսկվայում կայացած նիստի արդյունքներով, որին մասնակցել է նաև Հայաստանի արտգործնախարարը։ Այդ փաստաթղթում գրված է. ցանկացած պետության կողմից միակողմանի սահմանափակող միջոցների ընդունումը հակասում է միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությանը և միջազգային իրավունքին։ Վարդանյանն ասում է, հայկական կողմը որոշել է, այսպես ասած, ավտոմատ պարտավորված որոշումներ չանել։ Հետաքրքրական է, որ փաստաթուղթը, որի տակ չի ստորագրել Արարատ Միրզոյանը, սահմանում է պետություններին խորհուրդ է տրվում ձեռնպա մնալ միակողմանի սահմանափակող միջոցների ընդունումից, տարածումից, կիրառումից, որոնք խոչընդոտում են սոցիալ-տնտեսական զարգացմանը, հատկապես զարգացող երկրներում։ Երկրների անուններ, սակայն, չի հստակեցվում։ Տիգրան Միկուղինյան, ժամը լրատվական։